Մեկնություն Մաթյոս Ավետարանի գլուխ 10 Մի ունեցեք ոչ ոսկի, ոչ արծաթ, և ոչ էլ բղինձ դրամ ձեր գոտիների մեջ. Մաթյոս 10:9 Առաքելական ճանապարհը, անգարոտ լինելով աշխարհիկ բաների, պետք չունի ոսկու, արծաթի կամ սրանց նմանների. Ոչ գոշիկներ ձեր ոտքերին. Մաթյոս 10:10 Ճանապարհորդելիս առաքյալներին պատշաճ է մերելություն ունենալ, որի նշանակն է գաշվից գոշիկները, այլ մանավանդ պետք է կենդանությամբ անցնել ճանապարհը, համաձայն հետևյալ խոսքի, որ ասաց. «Ես եմ ճանապարհը» Հովանու 14:6 և ելնել Սուրբ Հողի վրա, ոչնչից չվախենալով, քանի որ օձի ճամփան աբարաժի վրա չի երևում, Արագած 30:19 Որովհետև մշակն արժանի է իր վարձին, Մաթյոս 10:10 Դրա համար ձեզ հրամայում եմ ոչինչ չվերցնել աշխարից, քանզի ձեր գործունեության համար բավական է ձեր վարձքը, առաքելական շնորհքը, որը բարգևեցի ձեզ. Ձեր ոտքերից փոշին թոտապեցեք, Մաթյոս 10:14 Դեսանելի փոշին, որ ճանապարհորդության ընթացքում է լինում, խորհրդանիշն է անօգուտ եղած աշխատանքի. Արդ առաքյալների հրամայում է այն քաղաքներից ելնելիս, որտեղ չընդունեցին նրանց խոսքը, ոտքերի փոշին թոտապել նրանց վրա, այսինքն ասել, մենք անբարդ ենք, քանզի աշխատեցինք ըստ վարդապետի հրամանին և մեր աշխատանքը թադարկ և ավելորդ եղավ, թուք տեսեք։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի քաղաքները դեռ վերջացրած պիտի չլինեք, նախքան որդու մարդու գալ, Մաթյոս 10:23 Արդյոք որոնք են Իսրայելի քաղաքները, որոնք առաքյալները չեն կարող սպարել մինչև Քրիստոսի կալուստը։ Քանզի եթե Իսրայելի քաղաքները անվանում այն երկիրը, որը իսրայելեցիներին բաժանեց Նավեի որդին Հեսուն, դրանք առաքյալները 3 կամ 4 տարում հեշտությամբ կսպարեին։ Ուստի և ովքեր համրեցին Իսրայելի ժողովրդին ըստ Տակավորի հրամանի և ոչ իսկ ամբողջ դարի անցկացրին շրջակայության մեջ։ Իսկ եթե Իսրայելի քաղաքներ ասաց, գլխավորապար Աստուն տեսնող ամբողջ երկիրը, Քրիստոսի ժամանակվա նախկին բոլոր քաղաքները, ապա Քրիստոսի առաքյալները չհասան բոլոր այդ քաղաքները, թեպետև պատասխանում ենք այդպես, թե հասան համաձայն ասուղի, նրանց ձայնը ամբողջ երկիրը բռնեց և նրանց խոսքը հասավ աշխարհի ձագերին, Սաղմոս 18:5 Սակայն 12-ից ոչ ոք Իսրայելի քաղաքներում չշրջեց մինչև Քրիստոսի կալուստը։ Արդ, ինչպես ինձ է թվում, Իսրայելի քաղաքներ ասելով պետք է հասկանալ Քրիստոսի քաղաքներ, քանզի Քրիստոս Մարգարեի կողմից Իսրայել կոչվեց։ Հագոբն իմ ծառան է, օգնական պիտի լինեմ նրան։ Իսրայելն իմ ընդդրիալն է, որը հաջելի եղավ իմ հոգուն։ Իմ շունչը գդարաձեմ նրա վրա, և նա հետանոսների տադաստանը գտեսնի, Եսայի 42:1 Այս Իսրայելի քաղաքները, այսինքն երկրի ամբողջ բնակչությանը չեն կարող սպարել, այսինքն լուսավորել բոլոր աշակերտացներին 12-ի վարդապետությամբ, մինչև Քրիստոսի կալուստն իր պարկով։ Աշակերտը ավելին չէ, քան ուսուցիչը, և ոչ էլ ծառան, քան դերը։ Մաթյոս 10:24 Աշագերդը քանի դեռ աշագերդության մեջ է, անհնարին է, որ ավելի լավ լինի, քան վարդապետը, և ծառան, երբ ծառայության մեջ է, առավել լինի, քան դերը։ Սակայն այս ասված է իր առաքյալների համար, քանզի որ ասաց, «Եթե ձեզ հալածեն այս քաղաքից, կպախչեք դեպի մեկ ուրիշը, և եթե ձեզ դրանից էլ հալածեն,
գբախչեք դեպի այն մյուսը, Մատթեոս 10:23. Այժմ էլ, գարձես նրանց մխիթարելով պախուստի համար, ասաց. Մի դրդմեցեք, եթե ձեզ պախուստի մատնեն, քանի որ դուք ձարաներդ և աշակերտներդ ավելի լավը չեք, քան ձեր դերը և ուսուցիչը։ Արդ եթե ինձ աշխարի և դան դիրոջը պեղզեպուխ անբանեցին, որ չապ եվս առավել ձեզ իմ ընդանիքի անդամներին, դես Մատթեոս 10:24-25։ Նրանցից չվախենակ, որովհետև չգա ձաձուկ բան, որ չհայտնվի, և քաղտնի բան, որ չիմացվի, Մատթեոս 10:26։ Դեպետև ոմանց կողմից ինչ որ քաղտնի և ձաձուկ քորձեր արվեն, որոնք մարդկանց անհայտ կմնան, սակայն այն ժամանակ, երբ Աստված տադի մարդկանց բոլոր քաղտնի քորձերը, ամեն ինչ հայտնի դարձնելով պիտի հանդիմանի։ Երբ դերը կա ու լուսավորի խավարի քաղտնիքները, կհայտնի նաև սրդերի քաղտնիքները։ Ինչ ձեզ ասում եմ խավարի մեջ, դուք ասացեք լույսի մեջ, և ինչ լսում եք ականջի մեջ պսպսուկով, քարոզեցեք տանիքների վրայից, Մատթեոս 10:27։ Այժմ, ինչ ուսուցանում եմ առանցապար և արագներով, քարոզեցեք համարձակությամբ և հայտնաբես։ Եվ ինչ ասում եմ ականջի մեջ քաղտնի, այդ ուսուցանեք տանիքների վրայից, այսինքն բարձր ձայնով և բոլոր գամեցողներին։ Մի երգնչեք նրանցից, որ մարմինն են սպանում, բայց հոգին սպանել չեն կարող, Մատթեոս 10:28։ Այժմ էլ ուսուցանում է, դե նրանք, ովքեր սպանում են հոգին չէ, որ սպանում են այլ մարմինը, այն սկայությունից փոխելով անսկայության։ Իսկ հոգու մահը փոխումն է արակինությունից, չարության և ամեղությունից մեղավորություն։ Եվ այն անցը, որ մեղանչում է, պիտի մեռնի, նախապես ասաց մարգարեն, դես Եզեկիել 18:4։ Այլ դուք առավել վախեցեք նրանից, որ կարող է քեհենի մեջ գորստիամ մատնել հոգին և մարմինը, Մատթեոս 10:28։ Հոգու և մարմնի գորուստ ասում է հավիտենական և թարը դանչանքները, միաժամանակ հայտնելով, որ հոգին և մարմինը միասին դանչվեն։ Չէ որ երկու ջնջուղուկ մի տահեգանի է վաճառվում, բայց նրանցից մեկն անգամ առանց ձեր հորը քեդին չի ընկնում, և ձեր գլխի մազերը բոլորն իսկ հաշված են, Մատթեոս 10:29-30։ Քանզի եթե մի ջնջուղուկ անգամ առանց Աստծո ձեր հոր հրամանին քեդին չի ընկնում, այդ դեպքում ինչպես ձեզնից ոմանք կմատնվեն թագավորների և թագավորների ձեռքը առանց Աստուծո ձեր երկնավոր հոր հրամանին։ Այս ասացի ըստ մեջբերված խոսքի, իսկ ըստ արագի մեկնության, մեծամիտ մարդիկ կոչվեցին երկնային ջնջուղուկներ, ոչ թե այնպես մեծամեծ թռչուններ, ինչպես են արձիվները, և ոչ էլ սեղանին արժանիներ, ինչպես դադրակն ու աղավնին։ Երկուսը վաճառվում են մի տահեգանի, քանի ինչպես երկու թիվը բացշաճը անսուրբ կենդանիների, նույնպես և անարկներին և նվազներին, որովհետև ասարիովնը թրամի միավոր է։ Ձեր ասաց, գլխի մազերն իսկ համրած են։ Ձեր իմ աշակերտների և ձեր նմանների գլխի մազերն անգամ համրված են, այսինքն ոչ միայն մեծամեծ գործերը, այլև փոքրակույնները, շատերի կողմից ավելորդ գարձվածները համրված են Աստուծո առջև։ Մի վախեցեք, քանի որ բազում ջնջողներից լավ եք դուք, Մատթեոս 10:31։ Ասաց, բազում և ոչ բոլոր, քանի որ առաքյալները ավելի լավ չէին, քան բոլոր ջնջողները, նկատի ունենալով այն ջնջողին, որը առանցնացավ դանիկում, համեմատել Սաղմոս 101:7։ Մի գարձեք,
թե եկա խաղաղություն հաստատելու երկրի վրա, չեկա հաստատելու խաղաղություն, այլ սուր, քանի որ եկա, որ բաժանեմ որդուն իր հորից, և դստերը իր մորից, և հարսին իր կեսուրից։ Մարդու տշնամիները իր դնեցիները գլինեն, Մատթեոս 10:34-36։ Աստծու որդին չեկավ երկրային խաղաղություն հաստատելու համար, որը սերն է այս աշխարհի սպաղմունքների նկատմամբ, և որ արժանի չես լինի նրան, այլ ով գվերցնի իր խաչը և գքնա նրա ետևից, նա արժանի կլինի նրան, ինչպես երանելի Պողոսն է ասում, «Աշխարը խաչված է ինձ համար, ես էլ աշխարհի»։ Քահադացիս 6:14, այսինքն ինձ համար աշխարհի գործերը մեռած են, և ես էլ մեռած ու ազատված եմ աշխարհից և մարմնական ցանկություններից։ Նաև հրամայում է մեկուսանալ որդուն հորից ու դստերը մորից, ինչպես քրիստոսյան քնտից շատերը այդպես արեցին այն սիրո համար, որ ունին Աստծո հանդեպ, իրենց բաժանեցին որդիներից և դստերից, հայրերից և մայրերից, և այս միմյանց բաժանվելու, մեկուսանալու և Աստծուն մերցենալու պատճառով մարդու տշնամիներն իր դնեցիներն են լինում երկրային արարածներից թշնամության նման։ Աբա ուրեմն նա չեկավ երկրի վրա այս խաղաղությունը հաստատելու, այլ այն երկնային խաղաղությունը, որ խոստացավ առաքյալներին. «Իմ խաղաղությունն եմ դալիս ձեզ, իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ»՝ Հովանու 14:27. Այն խաղաղությունը, որով հաշտեցրեց երկնայիններին երկրայիններից հետ, կանտելով բաժանող միջնորմը։ Ինչպես և հրեշտակների քնտերը փրկչի ծննելու ժամանակ գոչում էին ասելով, «Փառք Աստուծուն բարձունքներում և երկրի վրա խաղաղություն և հաջություն մարդկանց մեջ երկնայիններին հետ»՝ Ամեմադել Ղուգաս 2:14։ «Ով որ իր հորը կամ մորը սիրում է առավել, քան ինձ, արժանի չէ ինձ, և ով իր որդուն կամ դստերը սիրում է առավել, քան ինձ, արժանի չէ ինձ, և ով իր խաչը չի վերցնում և չի քալիս իմ ետևից, ինձ արժանի չէ»՝ Մատթեոս 10:37-38։ Չի ասում, թե պետք չէ սիրել հայրը կամ մորը, որդուն կամ դստերը, այլ առավել, քան Աստծուն պետք չէ սիրել, քանզի ով առավել, քան Աստծուն սիրում է ինչ-որ մեկին, գնոջը կամ որդուն, դստերը կամ գերագուրը, ոսկին կամ արծաթը, այն է նրան Աստվածը, ինչպես առաքյալն է ասում, նրանց Աստվածը նրանց հորովայնն է, և պարքը իրենց ամոթը, Փիլիպեցիս 3:19։ Իսկ որ ավելացրեց, թե ով չվերցնի իր խաչը, և կա իր ետևից, ինձ արժանի չէ, սա արդեն նախապես մեկնվել է ըստ կարողության։ Ով որ իր անցը գտնում է, այն կգործնի, և ով որ իր անցը գործրեց ինձ համար, այն կգտնի»՝ Մատթեոս 10:39։ «Ով սիրում է», ասաց, «աշխարը և այս աշխարի ինչքերը, այնպիսին կգործնի իր անցը, իսկ ով Քրիստոսի սիրո համար իր անցը կգործնի ու գմերցնի աշխարի ցանկությունների համար, այնպիսին կգտնի այն, և ով որ ընդունում է առաքյալների վարդապետությունը, Քրիստոսի վարդապետությունն է ընդունում, և ով որ մարգարեին ընդունում է, ինչպես հարգ է ընդունել մարգարեին, հաղորդագից է լինում մարգարեի վարձին»։ Եվ դարձյալ նա, ով այս փոքրիկներից մեկին, որ փոքր և նվազ է քիդությամբ և առաքինությամբ, գուսուցանի ճշմարիտ քիդությունն ու առաքինությունը, որը խորհրդանշվեց սարը չրով, և որի համար չի ասում բարձաբես չուր, այլ զովացուցի չուր, այսինքն ճշմարիտ վարդապետություն, և մի բաժակ է ասում, և ոչ երկու կամ երեք, քանզի
մի է Սուրբ Հոգու վարդապետությունը, թեպետև պազում եղանակներով է իմացվում, իր վարձը չպիտի գործընծնի։